Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Սաֆարյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր վերջին հարցազրույցում սոթ խոզնավարի ուղղությամբ հարցակումը, այնուհետև ՀԱՊԿ-ի ՕՌԴ-ի 0 արձագանքը իր խոսքով կապել էր իր հրաժարականի հետ և նշել, որ այդ ընթացքում Երևան ու Բաքու էր այցելել ՌԴ արտգործնախարարը, ըստ վարչապետի մեծ էր հավանականությունը, որ Հայաստանի կառավարությունը այլ ռեակցիա կտար Ադրբեջանի հարձակմանը, ինչի բերումով Հայաստանը մտրություններ տեղի չէին ունենա և ինչը կնշանակեր փաստացի Հայաստանի Հանրապետության լուծարում, ըստ ձեզ վարչապետի այս միտքը ինչ է նշանակում, եթե բացենք։ Nu, ոչ միայն վարչապետի այս միտքը, այլ նաև նույն շրջանի քիչ ավելի թույլ և տողատակերով ասված մտքերը, կամ դրան հաջորդած շրջանի, ակնհայտ են եղել այն մասին, որ ակնհայտ են դարձրել այն սցենարը, որը ցավոք սրտի հավանության է արժանացել Ռուսաստանի դաշտության կողմից, ինկատի ունեմ ադրբեջանական հարձակման սցենարը, որովհետև տեսեք վարշավետի այս հայտարարությունը կապեք սեպտեմբերի 19-ի վերջին ագրեսիայի հետ կապված իր հայտարարության հետ, որտեղ նա ըստ էության բացահայտ ասեց, որ սենարից մեկ այն է եղել, որ ուրեմն Հայաստանը ներքաշվի Արցախի դեմ սանձազերծված այս ադրբեջանական ագրեսիային, պատերազմի տեղափոխվի Հայաստանի տարածք և ըստ էության Հայաստանի տարածքում կամ տեղակայվեն ՀԱՊԿ դիտորդները, որոնց ամեն գնով Հայաստան բերելու խնդիրը փորձել է լուծել Մոսկվան կամ Ադրբեջանը զավթեր Հայաստանի հարավը։ Հիմա ըստ էության այս ամբողջը մեկ շղթայի տարբեր օղակներ են եղել, այսինքն սեպտեմբերի 19-ի հարձակումը իր սցենարով, հեռահար նպատակներով Հայաստան ներքաշելու և Հայաստանի տարածք փոկելու և նաև 2022 թվականի սեպտեմբերի 13-ի ագրեսիան, այդ թվում Ջերմուկի ուղղությամբ ճեղքում արձանագրելու և Սյունիքը փոկելու և նաև մայիսի 12-ի ագրեսիան, որի մասին խոսում է վարչապետը, բոլորը մեկ շղթայի տարբեր օղակներ են։ Դրանց նպատակն եղել այո Հայաստանի պետականության տապալումը, օգտագործելով այն առիթը, որ նաև Հայաստանի ընդդիմության ջանքերով իրավիճակը բերեցին հասցեցին նրան, որ Հայաստանը ստիպված էր արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնել քաղաքական ճգնաժամը չխորացնելու և լուծելու հանգուցալուծելու համար, հա, որովհետև արտահերթ ընտրությունները դա ըստ էության հետպատերազմյա իրավիճակում հասարակության տրամադրությունների ֆիքսումն էր, որպես կամ գործող իշխանության մանդատի վերահաստատման տեսքով, կամ դրա մերժման տեսքով։ Հիմա Հայաստանի ընդդիմության առաջին հերթին Կրեմլի շահերը սպասարկող ընդդիմության ջանքերով ըստ էության այդ իրավիճակը ստեղծվեց և մայիսի 12-ին Ադրբեջանի ձեռքերով փորձարվեց այո լուծել այդ խնդիրը։ Այսինքն այս առումով ես կարծում եմ նույնիսկ վարչապետը ավելի ուշացումով է ասել այն, ինչ ասում են փորձագետները դեռ մայիսի 12-ից հետո, ովքեր չափազանց լավ հետևում էին ռուսական քաղաքականության, այսպես մեր համար դրամատիկ դրսևորումներին, ես չեմ ուզում ասել փոփոխություններին, որովհետև թող որևէ մեկը այդ միամիտի կեցվածքը չընդունվի, ռուսական քաղաքականության փոփոխությունը 2008 թվականի արձանագրվել փաստաթղթային մակարդակով, որտեղ ըստ էության Հայաստանը զոհաբերվել է հոգուտ ռուս-ադրբեջանական հարաբերությունների խորացման և Ադրբեջանին ռուսական ուղեծիր բերելու։ Հիմա ուղղակի վարչապետը արդեն բաց է հայտարարում, որովհետև եթե մինչև այս պահը կար խնդիր, որ դեռևս ռուսները այս կամ այն չափով, չասենք մեզ բավարարող, մեր ակնհայտորեն մեզ չբավարարող չափով, բայց ինչ-որ չափով պահպանում էին հետպատերազմյան շրջանում Ղարաբաղի շուրջ ստեղծած ստատուս քվոն և այնտեղ 100 000-ից ավել մարդեր ապրում ըստ էության պատանդի կարգավիճակում, նման համարձակ գնահատականներ չէին տրվում։ Այս պահի դրությամբ արդեն կարելի է ասել Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի թաքցնում այո, որ դա սցենար է եղել, դա հեռահար նպատակներ հետապնդող գործողություն է եղել, որը խոշոր առումով տապալվել է, բայց որի համար մենք գինենք վճարել ցավոք սրտի, կլիներ դա սահմանային տարածքների օկուպացիան, կլիներ դա Արցախի հայաթափումը և Ադրբեջանի նվիրելը Ռուսաստանի կողմից,
բոլոր դեպքերում մենք ցավալի մեծ գին ենք վճարել, բայց այնուամենայնիվ, քանի որ հիմնական հարվածի թիրախը եղել է հայոց պետականության իսպար հպատակեցումը, հա, կազմականդումը, այս խնդիրը գոնե բարեբախտաբար այսքանով այդ հեռահարցրագիրը տապալվել է։ Ըստ ձեզ ինչու է Ռուսաստանի նախագահ եւ առասպրոսական շրջանակները քաղաքական անդամ կրկնում, որ այդ Հայաստանն է, որ Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի կազմում, վարչապետն էլ հակադարձեց, որ երկու անգամ պատերազմից հետո Ռուսաստանի նախագահն է, որ Ղարաբաղը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Դա ամենաթարմ օրինակներ, որը վավերագրված պատմականորեն փաստ է, որ Ռուսաստանը ըստ էության, այո, պատերազմի կանգնեցումը կանգնեցման պահին, պատերազմի պահին եւ պատերազմից հետո մի քանի անգամ Բարձրագույն մակարդակով հայտարարել է, որ ուրեմն Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում։ Ես ավելին ասեմ, 2022 թվականի փետրվարի 22-ին ոչ միայն բանավոր հայտարարության մակարդակով, որի մասին խոսում է վարչապետը, հա, նոյեմբերյան հարցազրույցը Վլադիմիր Պուտինի, դրան հաջորդած հարցազրույցը, բայց դա համարենք հրապարակավաս, որտեղ հստակ ասել է, Ղարաբաղը միջազգային իրավունքի տեսանկյունից պատկանում է Ադրբեջանին։ Բայց դրանից ավելին, 2022 թվականի փետրվարի 22-ին Ուկրաինայի վրա հարձակվելուց 2 օր առաջ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ստորագրել են ռազմավարական փոխգործակցության մասին պայմանագիր, որտեղ կրկին սևով սպիտակի վրա գրել են, որ ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, երկու կողմերը պարտավորվում են միմյանց օգնել տարածքային ամբողջականության վերականգնման եւ կամ դրան սպառնալիքի դեպքում, ինչ եւ արել է Ռուսաստանը։ Ռուսաստանը պարզապես գիտի, որ Հայաստանում մարդիկ կարդալ գիտեն, հասարակության տրամադրությունները փոխվել են, հասանելիությունը նման բաների, որոնք շատ խորամանկ ձևով են արվում, մեծացել է, 20-րդ դարի սկիզբը չէ, որ գրաքննություն լինի եւ այն պատմաբանի վերլուծությունը տպագրվի, ով պաշտոնական տեսակետն է, դարը փոխվել է։ Ռուսաստանը դա հաշվի չի առնում։ Ռուսաստանը շարունակում է գործել սովետական միությանը բնորոշ մեթոդներով, երբ ասենք կարող էին հասարակությունից թաքցնել բոլշևիկների հակահայկական քաղաքականությունը եւ բոլշևիկներին ներկայացնել որպես Հայաստանը փրկած ուժ այն դեպքում, երբ բոլշևիկները կործանել էին Հայաստանի պետականությունը, առաջի անկախ պետականությունը 20 թվականին, այսինքն տեսեք պատմությունը ինչ ձևով են գրել, որ անգամ ինձ որպես սովետական միության վերջին, այսպես ասած, տասնամյակում դպրոց հաճախած մեկը մեզ ներարկում էին, որ սովետները փրկել են Հայաստանը, փորձում էին կապել թուրքական սպառնալիքի հետ, բայց փաստը, եւ որ ամբողջությամբ նաեւ այդ շրջանի կառավարության վավերագրումներն են նաեւ, մենք տեսնում ենք, չէ՞, ինչա տերորդել, կործանել են մեր պետականությունը, այսինքն մեր ազատ ապրելու իրավունքը, մցրել են պետության մեջ, ամնապակել են մեր ինքնիշխանությունը, այսինքն վերացրել են մեր ինքնիշխանությունը, եւ դասագրքերում միայն այն պատմաբանները, որոնք պիտի գրեին, որ փրկել են մեզ, դա են մեզ հասցրել։ Հիմա դարը փոխվել է, հիմա մենք կարող ենք համացանցով մտնել Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքի էջ, Ռուսաստանի Կրեմլի պաշտոնական կայքի էջ, որտեղ դե ադրված է 2022 թվականի փետրվարի 22-ի ռազմավարական գործընկերության փոխգործակցության հռչակագիրը։ Այդ հռչակագիրը Վլադիմիր Պուտինը եւ Իլհամ Ալիևը ստորագրել են այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը Պրագա չի գնացել։ Նիկոլ Փաշինյանը Պրագա գնացել է 2022-ի հոկտեմբերի 6-ին-7-ին։ Պուտինը Սևով Սպիտակի վրա դա ստորագրել է, որ Ղարաբաղը պատկանում է Ադրբեջանին։ Դրանից ամիսներ առաջ, փետրվարի 22-ին։ Հիմա ձեր հարցի պատասխանը, ինչու է ստում Պուտինը։ Ստում է, որովհետև գիտի, որ Հայաստանում չ
չեն կարողանում այդ քարոշությունը իրականացնեն եւ հերթական անգամ ինչպես բոլշևիկներն են ներկայացրել, որ իրենք փրկել են մեզ։ Չեն կարողանում բացատրել Ռուսաստանում ապրող 2 միլիոն հայերին, որ հայ ժողովրդին դավաճանվել է։ Չեն կարողանում բացատրել, որ իրենք է որ չեն թողել, որպեսզի Արցախի հակամարտության այլ լուծում գնա, որովհետեւ դա հակասել է Ռուսաստանի ստրատեգիական շահերին, որոնք բացառում են հակամարտության լուծումը, հայ-ադրբեջանական հակամարտության լուծումը։ Վարչապետը ի դեպ նաև սրա մասին խոսեց, երբ խոսում էր, թե ինչու է ստեղծվել։ Հաջորդ հարցս դրան էր վերաբերվում, վարչապետը նշել էր, որ Մեղրի և Լեռնային Ղարաբաղի փոխանակման տարբերակը հատուկ էր արված, որպեսզի հետագայում այդ հարցը միշտ կախված լինի Հայաստանի գլխին որպես մահակ, այդ մահակ ասելով ինչ նկատի ուներ, ինչպես։ Մեղրի հարցը։ Այո, հենց այդ տարբերակը ասում է, որ հատուկ էր արված, որ հետագայում Լեռնային Ղարաբաղի հարցը որպես մահակ օգտագործվի Հայաստանի գլխին։ Ես ասում եմ, ընդհանուր առմամբ աներկբայ է, որ Ղարաբաղյան հակամարտության թեժացումը եւ դրա սրացումը, այո, ունեցել է արտաքին խրախուսում, որպեսզի հայ-ադրբեջանական հակամարտությունը Կրեմլի համար գործիք լինի երկու պետություններին թույլ չտալ դուրս գալ ռուսական քաղաքականության ուղեծրից։ Այս առումով, այո, անհերքելի է եւ դա նոր գնահատական չէ։ Ես գիտեմ, վարչապետը նոր է դրանում համոզվել, եթե նոր է համոզվել, դա վատ կլինի, թե պարզապես նոր է դրա մասին հրապարակավ խոսում, սա նույնպես կարևոր է, բայց այն, որ այդ հակամարտություն չլուծված հակամարտությունները եղել են Մոսկվայի ձեռքում գործիք ազդելու երկրների վրա, դա ներեցեք միայն ապացուցված չէ հայ-ադրբեջանական հակամարտությունով, դրա վար օրինակը վրացական հակամարտություններն են, դրա վար օրինակը ուրեմն Մոլդովայի հակամարտություններ, Ղարաբաղներ, եւ նաեւ այդպիսի հակամարտություն ստեղծվեց եւ ստեղծվում է Ուկրաինայի համար հենց այս պահին, մեր աչքի առաջ, այսինքն ագրեսիայի եղանակով։ Հիմա այս առումով, այո, հակամարտությունների կարգավորում չի նախատեսել ռուսական քաղաքականությունը, եւ դա չափազանց լավ երևացել է 2022 թվականի օգոստոսին, երբ Խովաևը, Ռուսաստանի բանագնացը, պլան էր բերել, Խովաևի պլանը հիշում եք։ Ինչ էր նախատեսում այդ պլանը։ Այդ պլանը նախատեսում էր Արցախի հարցի չլուծում։ Երբ որ հոկտեմբերի 14 կամ 16-ին, երբ Սոչի հրավիրվեցին Փաշինյանը եւ Ալիևը Պրագայից հետո, հիշեք, Պրագայից հետո Ալիևը եւ վարչապետ Փաշինյանը այցելել են հոկտեմբերի 14 կամ 16-ին Սոչի, ստորագրվել է Սոչի հայտարարություն։ Ի դեպ, ի տարբերություն Պրագայի, դա միակ հայտարարությունն է, որի համար, որի թեզերով Ռուսաստանը Պուտինը մեղադրում է Հայաստանին, բայց միայն ինքն է այնտեղ ստիպել, որպեսզի Հայաստան եւ Ադրբեջանը դնեն ստորագրություններ։ Պրագայի փաստաթուղթում մենք ունենք, Պրագայի փաստաթուղթ գոյություն չունի, գոյություն ունի press release Շարլ Միշելի գրասենյակի կողմից տարածված, որիտակ դրված չի Նիկոլ Փաշտյանի եւ Ալիևի ստորագրությունը, բայց այն, ինչի համար Պրագայում համաձայնելու մեջ մեղադրում են Նիկոլ Փաշտյանին, Վլադիմիր Պուտինը եւ իր քարոշչական մեքենան, դա ինքը օրեր անց, 10 օր անց տարել եւ ստորագրել է տվել Սոչիում։ Հետեւաբար, եթե նույնիսկ մենք ընդունենք, որ Հայաստանը համաձայնել է Ղարաբաղը թողնել կամ ճանաչել կամ համարել Ադրբեջանի կազմում, դա արվել է միայն Սոչիում, Ռուսաստանի ճշմարտ տակ։ Դեպի հանրարդարության 91 թվականից ելակետը ընդունվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, անգամ Ղարաբաղի խնդրի կարգավորման բոլոր տարբերակներում ելակետում ընդունվել է, որ Ղարաբաղը պատկանում է կամ պատկանել է Ադրբեջանին, բայց այժմ կարող է
եւ չպատկանել այս ուղղությամբ գնացել։ Բայց հիմքում դրված աղել Ադրբեջանի տարածքային ամբողջականություն եւ դրա մեջ ներառված Լեռնային Ղարաբաղը։ Ինչպես որ թող որևէ իշխանություն աչքերը չկոլորացնի, դա իսկապես փաստ է Հայաստանի դիվանագիտական պատմության մեջ արձանագրված, բոլոր բանակցային տարբերակները, պրոցեսները ելել են այս տարբերակից։ Հիմա վերադառնալով արդեն ավելի էական խնդրի, բացի այն, որ Ռուսաստանը ինքն է բերել Պրագայի պայմանավորվածությունները դրել թղթի վրա եւ ստիպել, որ Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը ստորագրեն, հիշեք այդ հանդիպմանը գնալուց առաջ ինչ ասաց վարչապետը, ինչ հրապարակավ հայտարարել, դա իր Twitter-յան գրառումն էր, դա իր Facebook-յան գրառումն էր, երբ ինքը ուղղակի հանդիպումից առաջ հայտարարեց, եթե Ռուսաստանը նորից բերի սեղանին դնի Խովաևի փոխանցած տարբերակը, ապա Հայաստանը պատրաստ է ստորագրել, իսկ դա պիտի նախատեսեր Հարաբաղյան հակամարտության կարգավորման հետաձգում, հա, անգամ Ռուսաստանն այդ տարբերակով ճանաչել, որ չպետք է լուծի Ղարաբաղի խնդիրը։ Այսինքն, վերադառնալով այդ մահակի տեսությանը, ինչ այնպես չի եղել, որ հակամարտությունը ճնշման գործիք եղել Հայաստանի եւ Ադրբեջանի վրա, ուրեմն բոլշևիկյան Ռուսաստանի կողմից, այնպես չի, որ դա ճնշման լծակա եղել արդեն 90-ականներից հետո անկախացած Ռուսաստանի կողմից։ Վլադիմիր Պուտինը ինքը, հենց նույն ինքը Խովաևի պլանով ամրագրել է, որ կոնֆլիկտը չպետք է լուծվի, տեղափոխվենք դա ապագա, եւ Հայաստան դրան համաձայնել է։ Հիմա տեսեք ինչքան բան արել Ռուսաստանը, որին համաձայնել է Հայաստանը, բայց հետո Ռուսաստանը շուռ եկել, ասում է, դա դուք եք արել։ Ճիշտ այնպես, ինչպես եւ որ մենք կոնկրետ ես եւ իմ գործընկերներ ազգային ժողովում 2007 թվականին առաջարկում էին դրանից հետո Արցախի անկախության ճանաչում, իշխանությունը չէր թաքցնում, որ համանախագահ երկրները Ռուսաստանը թույլ չեն տալիս ճանաչել։ Իրենք դա թույլ չեն տվել։ Հիմա շուռ են գալիս, ասում են, անգամ Հայաստանը չի ճանաչել։ Բայց իրենք թույլ չեն տվել մեզ ճանաչել։ Իրենք են Հայաստանի իշխանություններին ուղերձ ուղարկել, որ մի թողեք, մի ճանաչեք Ռաֆի Հովանեսյանի ժառանգության պատգամավորների այս բանը, առաջարկով անկախությունը, մի ճանաչեք։ Չեն ճանաչել, հետո սկսել են դա մեր դեմոկտագործել։ Սա մեղմ ասել նույնիսկ անազնիվ քաղաքականություն, սա անբարոյ քաղաքականություն է։ Ստիպել Հայաստանին անել մի բան, հետո շուռ գալ եւ մեղադրել, թե դա դու արեցիր։ Իրենք դա արել են ճանաչման ճանաչումը կանխելով, իրենք մեզ թույլ չեն տվել ուրեմն համաձայնել կամ պրոցես ստանել Ղարաբաղյան խնդրի միջազգայնացման, լավրով մեր վրա մատ է թափ տվել։ Դուր եք գնացել անվտանգության երաշխիքներ եք ընտրում, երաշխավորներ եք ընտրում, հա, հետո ո՞վ է ձեզ անվտանգության երաշխավոր կանգնելու։ Հիշեք 2022 թվականի տարի վերջին իր հոխորտանքը, հիշեք տակավին վերջերս Իրանում 3+3-ի շրջանակներում իր հոխորտանքը, այդ քարտեզ եք գնում Բրյուսելից բերեք, հլը տեստեմով բախտները փորձեք, այդպես էլ բառը օգտագործել, բախտները փորձեք Բրյուսելում քարտեզ վերելու։ Այսինքն իրենք մեզ թույլ չեն տվել այդ խնդիրները անել, իրենք են թղթի վրա գրել, որ Ղարաբաղը խնդիրը չպիտի լուծվի, բայց իրենք գրացել են ստվերային պայմանավորվածություններով Ադրբեջանի հետ լուծել են, հետո շուռ են եկել, ասել են Հայաստանն ու նրա իշխանությունները են այսպես լուծել։ Այնպես որ սա է պատասխանը ձեր հարցի, որ բա ինչու են դեպքում շուռ գալի եւ մեղադրում մեզ։ Մեղադրում են, որովհետեւ գիտեմ, որ կեղտը ռուսական քաղաքականության տակ է։ Դավաճանությունը սեփական դաշնակցին ռուսական բանի տակ է։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Սահմանային խնդիրները ինչու ստեղծվեցին, ինչու թույլ տրվեց, որպեսզի Ռուսաստանը, որպես Ադրբեջանը Հայաստանի սահմանային գոտիներ զավթի։ Ոչ միայն պետականությունը վերացնելու, ոչ միայն այդ միջանցքը ստեղծելու, այլ որ հավելյալ կոնֆլիկտներ լինեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, որ եթե հանկարծ նույնիսկ Ղարաբաղի խնդիրը ծախեն, դա կաներ արևմուտքը, դա կաներ Ռուսաստան էական չի, որ եթե որևէ մեկը ծախի Ղարաբաղը Ադրբեջանին, ինչի հարցում ռուսները շտապեցին եւ արեցին սեպտեմբերի 19-ին, այդ դեպքում գոնե էլի հակամարտություններ ունենան։
Եվ սա ապացույցը գիտեք որն է, եւ Հայաստանը ասեց արի եւ որպես դաշնակից կատարի իր քո պարտականությունները։ Հապկին դիմեց, Ռուսաստանին դիմեցինք։ Եվ մեզ ինչ ասեցին։ Գնացեք մի 10 տարի ուրեմն բանան է, սաման դեմարկացեք։ Եվ նույնիսկ դրան էլ պատրաստակամություն հայտնեցին 2020-ը 1 թվականի տարեվերջին նոյեմբերին, եւ որ ստորագրվեց այդ դեմարկացիայի դելիմիտացիայի հայտարարությունը, այնտեղ որքան են գրեցին, որ քարտեզը տալու են, մինչեւ հիմա քարտեզ չի տվել Ռուսաստանը։ Բացատրեք, խնդրեմ ինձ, եթե Ռուսաստանը ուզում է հակամարտությունները լուծվեն, ինչու է Խովայևի պլանում գրել 22-ի ամռանը, որ կոնֆլիկտը պիտի հետաձգվի, եւ ինչու 21 թվականի նոյեմբերին թղթի մեջ գրեց, որ քարտեզը կտամ, եւ դրանից հետո 3 տարի անց նա քարտեզ չի տվել եւ Լավրովը հոխորտում է, որովհետեւ գնացեք բախտը այդ փորձեք քարտեզ ճարեք, որովհետեւ Ռուսաստանը չի ուզում այս կոնֆլիկտները լուծեն, որովհետեւ կոնֆլիկտները այո մահակեն Հայաստանի գլխին, այո այդ կոնֆլիկտները մահակեն Հայաստանի պետականությունը ոչնչացնելու համար։ Եվ այս ամբողջից է նաև տեսանել, թե ինչու է իշխանությունը փորձում ամեն գնով ֆիքսել Հայաստան-Ադրբեջան սահմանը, որովհետև գիտի դրանից եկող վտանգը, որովհետև գիտի, որ ըստ էության Ռուսաստանը ինքը ուզում է, որ ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Ղարաբաղը, եւ ուզեցել է, բայց ինքը չի ուզեցել, որ Հայաստանը դա անի, որովհետև դա պահել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային կոնֆլիկտը, եւ եթե դա չուզենար, այդ կոնֆլիկտը ոչ կստեղծվեր, կամ ստեղծվելուց հետո կգար եւ կվերացներ, կամ վերացնելու այլ եղանակներ կգտներ։ Այդ դեպքում արդյոք բացատրել չի դառնում, մենք ասում ենք, դու պարտավոր ես ռազմական միջամտությամբ նույնիսկ վերականգնել Հայաստանի սահմանը, ինքը ասում է, թող դիտորդ գա։ Դիտորդը սահման չի վերականգնում։ Դիտորդ գալիս է ուղակի հավերժացնելու սահմանի օկուպացիան։ Առավել ևս, եւ որ դու չես կատարում սահմանի հստակեցման հետ կապված, չես շտապում կատարել սահմանի հստակեցման հետ կապված քո պարտորդ։ Հիմա դու կարող ես ասել նույն տրամաբանությամբ Եվրոպական միության դիտորդներն են սարեսնում։ Դա ճիշտ կլիներ, եթե Եվրոպան դրա հետ միասին քայլ չձեռնարկեր եւ Հայաստանն ու Ադրբեջանին չփոխանցեր այն քարտեզը, որը պիտի փոխանցեր Ռուսաստանը, եւ նաեւ դրա հետ կապված չեր փորձի Ալիևին ամեն գնով բերման ենթարկել Բրյուսել կամ Գրենադա, ստորագրելու դեմարկացիայի հիմքը, տարածքների մեծությունը եւ սահմանի գծի որոշման քարտեզի, քարտեզային հիմքը։ Ուզում եմ ասել, մեր ժամանակին, որ մենք ողջունում ենք Եվրոմիության դիտորդները, կային կարծիքները, որ նաև Ադրբեջաստանը մեզ ասում, որ այդ ուզում եք հավերժացնեք, սառեցնեք, ուղղակի սահմանային բաները, չէ՞ որ դիտորդները չեն, ճիշտ էին ասում, բայց ճիշտ կլիներ դա այն դեպքում, եթե Եվրոմիությունը եւ Արևմուտքը չանեին նաև սահմանը ճշտելու այս աճող ճնշումները Ադրբեջանի եւ Հայաստանի վրա, բայց տեսեք, նույնը չես ասի Ռուսաստանի դեպքում։ Ռուսաստանը մեզ մեղադրում է, թե ինչու ենք ճանաչվում սահմանը Ադրբեջանի հետ։ Ռուսաստանը մեզ խոստացել է տալ քարտեզը, բայց չի տրամադրել։ Այսինքն Ռուսաստանը այդ երկու բանով առնվազն է տալի, որ ձեր սահմանային կոնֆլիկտը, որ թույլ եմ տվել ստեղծվել, ստեղծվի, չպետք է լուծվի, եւ դրա համար հապկի դիտորդների տեղակայումը Հայաստան-Ադրբեջան հենց այդ նպատակի համար էր գալիս։ Ինչու Հայաստանը, ինչու չթողեց որպեսի հապկը այդ դաշտում լուծումների տանի, անգամ իր դեսպանին հետ կանչեց եւ դեսպան չի նշանակել, հապկի նկատմամբ կոշտ կանադականներ են հնչում, արդարացված, հիմնավոր, եւ հստակ հայտարարում է, որ հապկի դիտորդներ չեն մտնելու Հայաստան։ Հայտարարում է, որ մենք գիտենք, որ այդ դիտորդների նպատակը ոչ թե սահմանային խախտումը վերացնելն է, այլ ճիշտ հակառակը, Ադրբեջանի սահմանային խախտումները հավերժացնել, որպեսզի մահակը միշտ մնա Հայաստանի գլխին, առավել ևս հիմա, երբ Արցախը դավաճանվել է Ռուսաստանի կողմից։ Եվ գիտեք ինչ ասացույց տալիս։ Սա, եւ որ հետ ենք նայում, չափազանց պարզ երևում է,
te vor can șud Rusastan în ghiter, vor inca Karabaha Haznelu Azerbejdjanin. Iar da Imanalova tultovel vor Hayastani het, nor taratskain conflict nerara ce n-am sahmani vrea, vor pesi na pakeluce to, arzaharts pakeluce to, gonesa vor pes mahak mana. Ate incha Iranis ne-i ca să-l lansați director, v-am dat cum Rusastani ca canciunul, mer masat ne-i ce, voi mi-ai dat la ce aici, tșnamakana. Deci, ieri vitere, identa un nerov coaching. Da, tșnamakan ca canciunul. Uraki, heta pandel, e havelia la patuița semzez. Xant vacani, paterazmi, ce tu, e paiastana, haiastani, het paterazmi, a hantinezi, mecăir, inceasem. Groica image cât nevoie, et coma image încât banacă văd că piti barcăsner, ne recec, hrăhangișnere că anastă sim pășpanțan da xavițun văținș chiarețin, tulci talu hamar vor vorev mecne locniev vățin jarvi, asta nu mec, așa că es polul apatu cerel vor merbe, rusacan ca anțan hamar tiraș iegela. Peta canuțiune. Ai la pes? Na, e ceamănac, iba ca să-i ierpați, să-l mec ceva ca ni mai sitas, ni iercusi druceam, ce-car Ucraina e paterazm? Ce-car Rusastani Hamar, sparazinuțean, pacasi hântir? De cum arată acum? Inciunor sparazinuțean, cer tramadrum? Ce-car Ucraina e problemă? Vă rasez, chitesi din Aroșna Gățum, petke, Zaval ne rece în heric cum arta Drucian. Te vă bărea asta nici că ce e relic cu Zerxan Mectvacani mai si, dar sunt nici cu si Drucian, Ucraina cam paterează. Ce e relic cu asta ni gluhă harul Ucraina. Te vă bărea harța ta cum. Inciu ce în mijamatel? Ce în mijamatel? Vă te ghitein vor petke haveli al tarasca în conflict. Te vă bărea asta ni Azerbejdjan mi ce? Vă te ghitein vor mijamena cheto, ai simt când arța hanzne lui în Azerbejdjanin, e vorbesim maha că ce vei rana aia asta nigel hit, pe că ocupația în haverșulini. E vercin hart spawn sa fern, hart herna că n-am dimuțul masna pe aia asta, am bagat în pat că mă ornere, carte smarza in aia țeren scsel, e vișan sa atelene, hai tare vor întați o bană cu sunere, haut în paimana gire, stârcat span, paimana gri, șurgen, u carte este zaharvai. Hai să amăc numai de cărți că n-ai hai să arma vor hai jocuri șarit ce bahum ai nici când arăt mai are mult cum. Dar hai să ce masum. Iesis da e masum. Vor să stane evit proxinere. Ughaki evan ughaki uzume cortanel hai să ne arăpeciam pe da canuțion. Nrang ce nu uzum vor pesi veriana Azerbejdjani hai să ne micev conflicte. Cam Tulana e conflictă. Vătev, et haotian paimena ghide, cartume martem boluri hamara parșce, vor bană, et haotian paimena ghide, himna ca năpată, ca asta ne sahamani fixumna. Vor Azerbejdjan ce harțac fi. Vor Azerbejdjan il harțac man hamar, himk ce stehci. Իսկ Ռուսաստանի պրոքսիները ինչով են, ինչից են վախենում ավելի շատ, որ ստորագրվի խաղաղության։ Իրենցերից։ Եվ դրա համար այն մեխը, որին խփում են նրանք, դա նույն մեխն է, որին խփում է Մարիա Զախարովան։ Թեզերը, նարատիվները նույնն են։ Եվ սա ողբերգություն է, եւ այս ողբերգության համար մեղավորը նաեւ Նիկոլ Փաշինյանը եւ իշխանությունը, որովհետեւ նրանք Bolor himpier nu nein, gite că vor ieri recavara haitarul, ma vor haiasana hibrida in paterazul mecha, ai sincer vor tșnamin, bați fizica ca în harta cum este naiv haiasana in nersum, meri vor roșum neri, meri joor ticam chivrea azdelu, ai letac neri, e gortic neri unii. Utuita lor e gortic neri, ma stacțion într-o ciune, enel, într-acașa bajanelov. E ce de nerg, într-un acat dracan în jocul ce grație, ne recec, sa ai și șanțăm partea voluționului, e partea sa antoluționului. Gide, e te destumă, e mi-ai mi-a adrelui. Im hamar, patchele parze. E ai ban, ce mi tesel. Hai să-mi dai și închid. E te n-a chima activa sume în care uzar șaf, nășan acum, ai spus să sați, denanț, uarchele în vercincea cata martii. Hanun, hai să ne anapetucean, Isparta palmă, arța cântirii lui țărân. Chiar am manucheană,
ազգային ժողովի ամբիոնին ճղում էր Վաշինգտոնյան պլան։ Գեղամ Մանուկյան եւ Իշխան Սաղաթելյանը ազգային ժողովի ամբիոնին ճղել են արդյոք սեպտեմբերի 20-ի կապիտուլյացիոն պլանը։ Կամ նոյեմբերի 9-ի, որը նույնպես դա չեն ձեռք չընտրել, դե դեմ ասում։ Նրանք ճղել են նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը։ Նրանք ճղել են Արցախի կապիտուլյացիայի համաձայնագիրը, որը ստորագրվել է իրենց կողմից Արցախում իշխանության բերված խմբի կողմից։ Չեն ճղել։ Այև որ նրանք կճղեին այդ փաստաթուղթը ազգային ժողովի ամբիոնից, ինչպես որ ճղել են Վաշինգտոնյան առաջարկը Արցախի համար ինքնավարությամբ, եթե նրանք կմերժեն ոչ միայն Արցախի ինքնավարության փաստաթուղթը, այլ նաև Արցախի կապիտուլյացիայի փաստաթուղթը, դուք պատկերացնու՞մ եք ինչ անամոթության մեջ ենք։ Նրանք ճղում են մի բան, որտեղ Արցախում հայ կարող էր ապրել, թեկուզ եւ ինքնավարության կարգավիճակում, բայց չեն ճղում այն փաստաթուղթը, որով Արցախի հանրապետությունը լուծարվել է։ Դուք պատկերացնու՞մ եք բարոյականության անկումը այդ խմբի։ Դուք ուզում եք նրանց անվանել ընդդիմություն, դուք ուզում եք նրանց անվանել քաղաքական ուժ, դասական առումով, ոչ եմ կրկնում, այն հիբրիդային պատերազմի գործիքներն են, որոնց մասին Հայաստան Հանրապետության վարչապետը խոսել է, բայց ցավոք այդ գնահատականը չի բերել նրան, որպեսզի Հայաստանի հասարակությունը պաշտպանվի եւ Հայաստանի Հանրապետությունը պաշտպանվի նման հիբրիդային գործիքներից։ Եվ այս կտրվածքով նրանց այս բանը, արշավի բաները շատ լավ կորելացված ամ առավել ես նարատիվների նույնությունը ռուսական նարատիվներին, չթողնել, որ Հայաստանի սահմանը ֆիքսվի, որպեսի Ադրբեջանի հարձակումը լեգիտիմացվի Հայաստանի վրա, որովհետև մի քանի աստված մի արած է, եթե Ադրբեջանը այս կիսատ պրատիմիտացիոն, այս բանակցային գործընթացը, որ դժկամությամբ տանում արևմուտքի ճնշման տակ, եթե դա տապալի, դրան հաջորդելու Ադրբեջանի գործողությունները, որտեղ սցենարը դա է։ Տեսեք, ես էլի ուզում էի խնդիրը բանակցությամբ լուծել, հայերը չլուծեցին, հետևաբար ես ազատագրում եմ Ադրբեջանի պատմական հողերը, 8 գյուղերը, կոնցեպցիաները, հենց դրա համար հետ են վերադարձնում այն 150,000 ադրբեջանցիներին իրենց պատմական բնակավայրեր, բնակության վայրեր, որոնք Հայաստանը մերժել է բանից։ Եվ գիտեք Ռուսաստանի իշխանությունները ինչ են ասելու, ինչու են մեղադրելու մեզ, ասելու են, «Այդ դուք եք մեղավոր, մենք ձեզ առաջարկում էինք ռուսական հովանու ներքո դեմարկացնել սահմանը, դուք գնացիք Բրյուսել, դուք գնացիք Պրաղ»։ Հասկացաք հիմա ինչ սցենար է մշակում եւ ընդդիմությունը այս սցենարի մեջ է ցավալիորեն։ Եվ այս ամբողջ ողբերգության պատասխանատվությունը այո կիսում են եւ իշխանությունները, եւ նրանք, որոնք ուղակի համաձայնություն են տվել այս նողկալի սցենարի գործիքը դառնալ, եւ նաեւ այն ընտրողները, որոնց նրանց խորհրդարան են բերել Հայաստանի գլխին հերթական պատուհասի եւ ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը կասեր, բայց չգիտես ինչու նա խնայել է իր բերած մարդկանց անվանել ազգակործան պատուհաս, բայց այդ պատուհասը, եթե այն ժամանակ Ղարաբաղյան կլան դարձնելով արեց Լևոն Տեր-Պետրոսյանը, հիմա էլ ընտրողները ըստ էության վերադարձնում են մի բան, որը ազգակործան պատուհաս է եւ ապացուցել է, որ այլ նշանակություն չունի հայ հասարակության եւ Հայաստանի պետության համար, քան նրա դեմ վարվող պատերազմներում ուղղակի գործիք դառնալը։ Այսքանը փոխասաֆրանս, շնորհակալ ենք հետաքրքրության համար։